Շնորհակալ ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պայն ես զրուցում քաղաքական գործիչ Արտուր Համբարձումյանն, շնորհակալ եմ պարոն Համբարձումյան մեզ միանալու համար, մենք շարունակում ենք միասին հետաքրքիր թեմաներ քննարկել եւ օրս մի այսպիսի քաղաքական իրադարձություն տեղ ունեցավ, եթե դա կարելի է քաղաքական անվանել, ուրեմն գործարար Ռուբեն Վարդանյանը մինչև հաղորդման այսպես հարցադրումների մասին անցնելը պետք է ասեմ, որ Ռուբեն Վարդանյանի նկատմամբ բավական դրական բան կար, մինչև պատերազմը, այսպես մոտեցում կար, միջազգային մեծ ծրագրեր էր անում, Հայաստանը ճանաչելի էր դարձնում, բայց առնվազն պատերազմից հետո իր լռությունը տեղի ունեցածի վերաբերյալ հարցերի տեղիք է տալիս, թե ինչով էր ինքը ընդհանրապես զբաղվում, ուրեմն Ռուբեն Վարդանյանը պարոն Համբարձումյան, օրս հանրային եթերում է եղել Պետրոս Ղազարյանի հյուրը եւ հետաքրքիր հայտարարություն է արել, որը կուզեմ ձեզ հետ քննարկել եւ միայն ոչ թե իր անձ, այլ իր անձով պայմանավորված այս քաղաքական process-ները, որոնք իր նման մարդիկ փորձում են վարել։ Ռուբեն Վարդանյանը հայտնել է, որ ակտիվ մասնակցելու է հասարակական քաղաքական կյանքին, իր համար Հայաստանն ու Արցախը ավելի կարևոր են, քան իր հարստությունը եւ ունեցվածքը, պատրաստ է նստել բանտ եւ կորցնել ունեցվածքը։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ այս հայտարարություն անող անձը ինչ իրադարձությունների չի արձագանքել, որևէ կարծիք չի հայտնել, ընդհանրապես հասարակական քաղաքական գործիչները այսպես գլոբալ մեզ առնչվող բոլորից առնչվող հարցերի վերաբերյալ պետք է իրենց մոտեցումներն ունենան, կարծում եմ այստեղ կհամաձայնեք ինձ հետ պարոն Համբարձումյան։ Հիմա ես ասեմ այդ մի ամբողջ ցանկ, որը Ռուբեն Վարդանյանի համար որևէ նշանակություն չի ունեցել։ Չի անդրադարձել այսպես կոչված Թավշյա հեղափոխության հետևանքով ձևավորված հեղափոխական ամենաթողության մթնոլորտին, կամ ընտրային արդարադատության խնդրին, արտաքին քաղաքական կոպիտ սխալներին, որոնք հիմք հանդիսացան ադրբեջանական ագրեսիայի համար, չի խոսել պատերազմի քաղաքական հիմնական մեղավորներից, չի խոսել գործող իշխանության տնտեսության վերաձևման խիստ վտանգավոր փորձերից, կարծիք չի հայտնել կապիտուլյացիոն ակտի վերաբերյալ, շարունակում է լռել հնարավոր խաղաղության պայմանագրի եւ դրա վտանգների մասին, մասնավորապես Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին։ Հիմա դուք տեսաք, այսպես շատ ավելի այլ բաներ պետք է դատարանների շրջափակում, որոնք սահմանադրական կարգի տապալում էին, ազգային ժողով շրջափակելով պատգամավորներին ստիպել գնալ արտահերտ ընտրությունների եւ այսպես շարունակ, այսինքն տասնյակ բաներ մենք կարող ենք հիշել։ Հիմա եթե այս բոլոր այս դեպքերում երկրի համար ճակատագրական պայերին այս մարդը որևէ ձայն չի հանել, հիմա ինչի համար պետք է բանտ նստի, ձեզ համար հասկանալի է։ Նախ այն քաղաքական գործիչը կամ այն անձնավորությունը, ով ցանկանում է քաղաքականությամբ զբաղվել, ի սկզբանե հայտարարում է, որ ինքը իր որոշակի գաղափարների համար եւ որոշակի արժեքների համար պատրաստ է զրկանքներ կրելու եւ պատրաստ է նաեւ բանտարկվելու, սա արդեն ողջունելի է։ Այս փաստը ողջունելի է, անկախ այն հանգամանքից, թե ով է դա ասում։ Ես հիշում եմ, որ ինչու եմ սա ասում, ինչու եմ այսպես կարծում, որովհետեւ քաղաքականությունը դա որոշակի արժեքներ են եւ քաղաքականությունը դա այդ արժեքների համար բանտարկվելու պատրաստակամություն հայտնելն է, ինչը Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Եղել է միայն վերբալ առումով, եղել է միայն խոսքերի առումով, բայց այս գործնական դա չի եղել։ Ես հիշում եմ Ռուբեն Վարդանյանի 2018 թվականներ, եթե չեմ սխալվում, հանդիպումը Փաշինյան Նիկոլի հետ գործարար շրջանակներում, դուք հիշում եք, չէ՞, Փաշինյան Նիկոլը գնացել էր Ռուսաստան եւ հանդիպում էր հայ համայնքի գործարար ներկայացուցիչների հետ եւ ես հիշում եմ Ռուբենի բավականին այսպես adekvat կոշտ արձագանքը Փաշինյան Նիկոլին, երբ ինքը ասում էր, որ սա միտինգ չի, որ բիզնեսը շարժվում է լրիվ այլ կանոններով, որ բիզնեսին պետք է կանխատեսելիություն, ինչը չկա այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունների մոտ, եւ ինքը կոչ էր անում Փաշինյանին, որպեսզի ինքը խոսա այսպես հասկանալի լեզվով այդ նյութը կա համացանցում եւ դրանից հետո ցավոք սրտի Ռուբեն Վարդանյանի բերանից որևէ քննադատական խոսք ես այս իշխանությունները չեմ լսել։ Ես չգիտեմ միգուցե այդպիսի խոսք եղել է, բայց ես չեմ լսել։ Իսկ ցավը կայանում է նրանում, որ Փաշինյան Նիկոլը այդ հանդիպումից հետո իրականացրեց բազմաթիվ հանցագործություններ, դավաճանական բազմաթիվ ակտեր, եւ այդտեղ պետք էին, որ նաեւ Ռուբեն Վարդանյանի պես մարդիկ
իրենց ձայնը բարձրացնեին եւ իրենց այսպես լսելի ձայնը բարձրացնեին եւ փորձեին նաեւ իրենց խոսքով սաստել Հայաստանի Հանրապետության դավաճան իշխանություններին։ Հիմա տեսեք, որ գլոբալ առումով մենք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը հիմա գտնվում է մի այնպիսի իրավիճակում, երբ քաղաքական հիմնական ակտորները, քաղաքականություն իրականացնողները, քաղաքականություն կերտողները, policy maker-ներ կոչվածները, այն մարդիկ են, ովքեր կանգնած են եղել Հայաստանի Հանրապետության կազմավորման ակունքներում։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը, ես հիմա փորձում եմ ավելի գլոբալ մոտենալ այս հարցին, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը բաժանված է ոչ թե լիբերալների, սոցիալիստների, անարխիստների եւ ազգայնականների եւ այն մարդկանց միջև, ովքեր իրենց լիբերալ, ազգայնական, անարխիստական եւ սոցիալիստական գաղափարախոսությունների համար պատրաստ են զրկանքներ կրելու։ Ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը բաժանված է լևոնականների, քոչայանականների եւ սերժականների։ Եվ սա մարզազմ է։ Եվ սա նաեւ վախկոտության նշան է, որովհետև այն մարդիկ, ովքեր 80-ական թվականներին են ծնվել, 70-ական թվականներին են ծնվել, եւ իրենք պետք է քաղաքականություն իրականացնեին, քաղաքական օրակարգեր ստեղծեին, այսօր այդ մարդկանց համար թիվ 1 օրակարգը իրենց պատրոններին պաշտպանելն է։ Եթե լիբերալի հետ խոսում ես եւ հակա լիբերալ այսպես գաղափարներ ես ասում, ինքը քեզանից չի վիրավորվում, բայց եթե հանկարծ լիբերալի հետ զրուցելուց փորձես վիրավորել իր պատրոնին, ինքը քեզ հետ կդառնա հուր հավիտյան ճշտամի։ Եթե ազգայնականի հետ զրուցելուց այսպես ազգայնական արժեքներին կպնես, ինքը քեզ հետ չի հարսվի, ժողովրդական լեզվով ասած։ Բայց եթե ազգայնականի պատրոնին մի բան ասես, ինքը հուր հավիտյան քեզ հետ ճշտամի կդառնա։ Նույնիսկ այդ մարդկանց հերերին եթե վիրավորես, քեզ կարող է այդպես կոպիտ չարձագանքեն, բայց եթե իրենց քաղաքական պատրոններին բանանես, վիրավորես, նրանք քեզ հետ կտա։ Ես ընդամենը 2-3 ամիս առաջ, օրինակ այս եւս մեկ անգամ այս արատավոր բարքերի հետ ուղիղ առնչություն ունեցա։ Այսինքն, երբ որ մենք ասում էինք, որ 80-ականների զենքերը, հիշում եք այսպիսի խոսակցություն կար, հա, խոսույթ կար, որ 80-ականների զենքերը բան են, անպիտան են։ Ոչ թե 80-ականների զենքերն էին անպիտան, այլ 80-ականների սերունդն է անպիտան։ Եվ Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը ու Սերժ Սարգսյանը նաև պետք է գիտակցեն, որ սա նաև ինչ որ առումով միգուցե անուղղակի, բայց սա նաև իրենց կառավարման արդյունքն է, որ 70-80-ական թվականներին ծնված մարդիկ դեռ նայում են իրենց կողմը։ Ես վստահորեն կարող եմ ասել, որ ոչ թե այս սերունդը պետք է նայեր 3 նախագահների կողմը, այլ 3 նախագահները պետք է այս ծայրաստիճան արհավիրքային իրավիճակում նայեն նոր լիդերների կողմը, բայց այդ լիդերները չկան։ Իմիջայլոց նմանատիպ իրավիճակ առաջացավ նաև 20-րդ դարում, եթե դուք ուշադրություն դարձնեք, 20-րդ դարի բոլոր գլխավոր ակտորները ծնված են եղել 19-րդ դարի վերջում։ Դե Գոլ, Ադոլֆ Հիտլեր, Լենին, Ստալին, նույնիսկ Ադենաուեր, Աթաթուրք, հա, այս մարդիկ ծնված են եղել 19-րդ դարի վերջում։ Եվ իրենք են ամբողջապես կանխորոշել 20-րդ դարի զարգացումները, լավ կամ վատ առումով, եւ 20-րդ դարի երկրորդ կեսում չեն եղել այնպիսի մասշտաբի քաղաքական գործիչներ, ինչպիսին որ եղել են առաջին մասում։ Եվ նույն իրավիճակը, բայց արդեն շատ փոքր մասով, բնականաբար Հայաստանի Հանրապետությունը ես չեմ կարող համեմատել այսպես աշխարհի հետ, նույն իրավիճակը ավելի փոքր մասշտաբով տեղի ունենում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Ես փորձեցի ձեր հարցին եւ կոնկրետ պատասխանել եւ այսպես գլոբալ առումով պատասխանել, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա քաղաքական մտքի բացակայություն։ Ես Ռուբեն Վարդանյանի առումով ես նայում եմ իր շրջապատի մարդկանց, ճիշտ ասած այնտեղ ես տեսնում եմ մեկին ու բազմիցս ես նշել եմ, որ Փաշինյան Նիկոլի
ամենախայտառակ նշանակումներից մեկը հենց այն մարդուն է վերաբերում, ով այսօրվա դրությամբ Ռուբեն Վարդանյանի շրջապատում էր, դա սոցիալական ապահովության նախին նախարարն էր, մի քանի անգամ ասել են, որ այն մարդով 100%-ով փող էր վաճառում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Փաշինյանի կառավարության ժամանակ դարձավ սոցիալական ապահովության նախարար։ Այս այսօր տեսնում եմ այդ մարդուն Ռուբեն Վարդանյանի թիմում, ես չգիտեմ, ես կողմնակից չեմ այն մոտեցումներին, որ այն մարդով ինչ որ սխալներ է անում, նա պետք է բանալի, ենթարկվի մահապատժի, բայց այնուամենայնիվ կան իրադարձություններ, որոնք որ մենք չենք մոռանում, եւ Ռուբեն Վարդանյանի թիմում կան այդ մարդիկ, եւ սա արդեն որոշակիորեն անվստահություն է ներշնչում իր կամ իր հետ աֆիլացվող թիմի հետ։ Պարոն Համբարձումյան, մեկ այլ հետաքրքիր բան կա։ Ռուբեն Վարդանյանը ասում է, որ հանուն Հայաստանի եւ Արցախի ինքը պատրաստ է բանտ նստել, իր ունեցվածքը կորցնել, բայց Արցախը կորցրեցին, չէ՞, ինքը ինչ արեց։ Որն էր իր գործողությունը։ Հիմա հանուն Արցախի ինքը ոչինչ էլ չկորցրեց, ոնց որ տեսնում ենք։ Դրանք զուտ խոսքեր չեն, որոնք ասվում են, որ ականջահաճո են ուղղակի։ Նու այն որ Ռուբեն Վարդանյանը հաճախակի արդեն գնում է հանրային հեռուստաընկերություն հարցազրույց տալու, սա նշանակում է, որ որոշակի էլեկտրականություն այնուամենայնիվ Ռուբեն Վարդանյանի եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների միջև որոշակի էլեկտրականություն գոյություն ունի, որովհետեւ եթե Ռուբեն Վարդանյանը մնալ իր այն տեսակետին, որ արտահայտում էր 18 թվականին, իսկ ես էլի ուզում եմ հիշեցնել, որ բավականին կոշտ հարցադրումներ էր անում եւ բավականին ճիշտ հարցադրումներ էր անում, դժվար թե Պետրոս Ղազարյանը Ռուբեն Վարդանյանին կանչեր հանրային հեռուստաընկերություն, Արցախի մասով այդ հայտարարությունը ես կարծում եմ, որ մի քիչ էմոցիոնալ հայտարարություն է։ Արցախը մենք կորցրել ենք, Արցախը մենք ցավոք սրտի այս պահի դրությամբ ես այստեղ ուզում եմ նաեւ ուշադրություն դարձնել այն հանգամանքի վրա, որ Արցախի վերաբերյալ այն 2500 քառակուսի կիլոմետրը, որը չի գտնվում ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ, ադրբեջանական ԶԼՄ-ները եւ նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այդ տարածքը անվանում է ադրբեջանական տարածք, որը ժամանակավորապես վերահսկվում է ռուսական զինված ուժերի կողմից։ Իմիջիալից այս արտահայտությունը Ալիևը արեց վերջերս ԱՊՀ երկրների գագաթնաժողովում եւ այս իրադարձությանը ոչ մի էական ազդեցություն այս հայտարարությանը ոչ մի էական արձագանք չգտավ Փաշինյան Նիկոլի կողմից։ Սա նշանակում է, որ այս թուրքի կողմից օգտագործված իշխանությունները համամիտ են այն բառապաշարի հետ, որը օգտագործում է Ալիևը։ Պարոն Համբարձումյան, նաև մեկ բան, ես ինչու եմ տեսեք շատ փորձենք հասկանալ Ռուբեն Վարդանյանին։ Ինքը գործարար է, ունի պոտենցիալ, եթե իրականում ուզում է Հայաստանին օգնել, ապա պետք է հստակ գնահատականներով հանդես գա, որ մենք իմանանք վաղը օրինակ ինքը ինչ գործողություն է անելու, մյուս օր իրեն ոնց է դրսևորելու, բայց անկախ այդ այն հանգամանքից, որ ինքը շատ բան չի պարզաճրել, հետաքրքիր է, որ երեք ընդամենը լռության օրը Գյումրու ընտրությունից ըստ մեկ օր առաջ լռության օրը ինքը Գյումրու քաղաքապետի տեխնացուի հետ հայտնվում է քաղաքում եւ ինչ որ այգու, բարեկամության այգու հիմնարկեքին է մասնակցում։ Սա ոչ այլ ինչ քան աջակցություն Փաշինյանի թիմին չի կարելի գնահատել։ Ընդհանրապես պետք է վստահել գործարարներին Հայաստանում, Հայաստանի փորձը մենք տեսնում ենք, որ գործարարները ամեն պահի խոսում են հայրենիքի, ժողովրդի շահից, բայց երբ որ խոսքը գնում է իրենց ֆինանսական միջոցները կորցնելու մասին, վտանգելու մասին, իրենք շատ արագ կարողանում են պայմանավորվածություններ ձեռք բերել եւ այդ ժողովրդին էլ թողնել փողոցում կամ իրենց խնդիրների հետ միայնակ։ Ես մի անգամ մի այսպիսի post էի արել, որ մենք պետք է կառուցենք Հովսեփ Օրբելիների երկիր, բայց ցավոք սրտի կառուցեցինք Գալուստ Գյուլբենկյանների երկիր։ Ով էր Գալուստ Գյուլբենկյանը։
20-րդ դարի մեծագույն մշակութային ողբերգությունը շատ մասնագետներ կապում են Էրմիտաժի հետ, երբ որ տեղի ունեցավ հեղափոխություն եւ Էրմիտաժի համաշխարհային արվեստի գործերը հայտնվեցին բոլշևիկների կեղտոտ սապոկներով, այսպես ասած, Կիրզովի սապոկներով բոլշևիկների Էրմիտաժ ներխուժած բոլշևիկների տիրապետության տակ։ Եվ բոլշևիկները Ռուսաստանի պետական պարկը սպասարկելու քողի տակ իրականացնում էին այդ գանձերի, Ռուբենսի, Ռեմբրանտի, Վան Գոգի, Գոգենի եւ տարբեր այլ հանճարների գործերի վաճառքը շատ էժան գներով եւ կային մարդիկ, ովքեր գնում էին եւ կային մարդիկ, ովքեր այսպես ասած կպցնում էին այդ նկարները։ Այդ մարդկանց մեջ էր Հայ ազգի Գալուստ Գյուլբենկյանը։ Բայց քանի որ Հայաստանը ծայրահեղ երևույթների նաև ծայրահեղ մարդկանց երկիր է եւ նաև պետություն է ու ազգ է, կային մարդիկ այդ թվում հայ ազգի մարդիկ, ովքեր վտանգելով իրենց կյանքը, փորձում են այդ ստորությունը կանխել։ Եվ այդ մարդկանց շարքում էր նաև Հովսեփ Օրբելին, ով փորձում էր այդ անարդարությունը, այդ ստորության դեմը առնել։ Հիմա մենք պետք է կառուցենք Հովսեփ Օրբելիների պետություն, բայց սխալմամբ կառուցեցին Գալուստ Գյուլբենկյանների պետություն։ Հիմա ելի եմ ասում 18 թվականի այդ հայտարարությունից հետո Ռուբեն Վարդանյանի այդ հայտարարությունը եթե տնենք մի կողմի եւ ուսումնասիրենք այն գործողությունները իր հետ կապված, որը տեղի ունեցել դրանից հետո եւ այդ թվում նաեւ երեկվա Գյումրիում իր գործողությունները ինչու է ինքը եկել Գյումրի քաղաքապետի տեխնացուի հետ իշխանական եւ մասնակցում ինչ-որ արարողության։ Ինքը կարող էր այդ արարողությանը մասնակցել 10 օր առաջ, 20 օր առաջ կամ 1 ամիս հետո։ Այսինքն սա պատահականություն չէր կարող լինել։ Հետևաբար, եթե Ռուբեն Վարդանյանը ուզում է զբաղվել քաղաքականությամբ, ինքը պետք է ապացուցի, որ ինքը Գալուստ Գյուլբենկյանը չի։ Բայց հələ որ ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ ինքը Գալուստ Գյուլբենկյանի հետնորդն է եւ ոչ թե Հովսեփ Օրբելու հետնորդն է։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Շատ լավ, իսկ եթե համադրենք Ռուբեն Վարդանյանի 18 թվականի այդ ելույթից հետո եղած գործունեությունը եւ քաղաքացիական պայմանագրի վերջին ընտրությունների կարգախոսը, Ռուբեն Վարդանյանի համար ապագա կա։ Ապագա բոլորի համար կա, նայած թե այդ ապագան իշխանով է համերգում մեր տեսակետների հետ, մեր տեսլականների հետ, ապագա բոլորի համար կա։ Եթե Ռուբեն Վարդանյանը շատ խելացի մարդ է, շատ կրթված մարդ է եւ հայտնի մարդ է, շատ մեծ կապեր ունի։ Եթե ինքը մի բան է, որ դու հասնում ես հաջողության բիզնես ոլորտում հաջողության հասած մարդը կարող է շատ վատ քաղաքական գործիչ լինել։ Այն մարդով լավ քաղաքական գործիչը կարող է բիզնեսում չկարողանա հաջողության հասնել։ Ինքը ուղղակի պետք է ապացուցի, որ ինքը իրոք կարող է զրկանքների գնալ հանուն իր սկզբունքները, ես չգիտեմ ինքը ինչ սկզբունքներ ունի, բայց ինքը պետք է օրինակ ինձ եւ իմ նման մարդկանց ապացուցի, որ ինքը կարող է զրկանքների գնալ։ Իր երեկվա այցելությունը Գյումրի ինձ հələ որ հուշում է, որ այս մարդը այդքան էլ պատրաստ չի զրկանքների գնալ։ Եթե ինքը պատրաստ լիներ հələ որ զրկանքների գնալ, դժվար թե մասնակցեր Գյումրիում այդ արարողությանը կամ դժվար թե ամեն պատե անպատե առիթով Պետրոս Ղազարյանը իրեն կանչեր։ Բայց ես հուսով եմ, որ կարող է ինչ-որ մետամորֆոզներ տեղի ունենան կամ կարող է ես եմ սխալ գնահատականներ տալիս եւ իրականությունը կլինի լրիվ այլ։ Շնորհակալ եմ, պարոն Համբարձումյան։ Ապրենք տեսնենք։ Եվ մեր հարցերի պատասխանները։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։